Հարգելի բարեկամներ, մասնագետ օնլայնն է Շանթի ուղի եթերում, ես Դավիթ Պետրոսյանն եմ, բարև ձեզ, մեր այսօրվա մասնագետն է Շենգավիթ բժշկական կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ, բժշկական գիտությունների տեխնացու Ռուսուդան Վարդանյանը, բարև ձեզ բժշկուհի Վարդանյան, շնորհակալություն, որ եկել եք, քանի որ դուք ունեք շատ մեծ փորձ ձեր մասնագիտության մեջ, մանկաբարձություն գինեկոլոգիա, փորձենք տանք ուղեցույցներ մեր հեռուստադիտողներին. Երբ պետք է հղին արդեն դիմի մանկաբարձին, որ տեղ պետք է դիմի կոնսուլտացիա, թե որտեղ կարգը ինչպիսինն է? Շնորհակալություն հարցի համար. Այսօր մենք Հայաստանում առաջնորդվում ենք մեր չափորոշիչներով, համաձայն որի գինը հաշվառվում է կանանց կոնսուլտացիայում սկսած 11 շաբաթականից. Իհարկե գինը կարող է ըստ գանգատների, ըստ խնդիրների դիմել եւ ավելի վաղ ժամկետում, սակայն մենք առաջնորդում ենք այդ ուղեցույցով, որ մենք հաշվառում ենք կնոջը 11-ից 14 շաբաթական ժամկետում, եթե ինքը ցածր ռիսկի խմբի պատկանող կին է, այսինքն մինչ այդ չի ունեցել խնդիր, համարում է իրեն առողջ, տեղի ունեցած հղիության ընթացքում մինչև այդ ժամկետը դեռևս չի ունեցել որևէ գանգատ, սակայն պետք է ասեմ, որ մեր կանայք սիրում է մի քիչ ավելի շուտ. Այո, եւ շատ հաճախ իրենք դիմում են ոչ թե մանկաբարձ գինեկոլոգին, շատ հաճախ իրենք առաջնահերթ գնում են ռադիոլոգների մոտ, այսինքն գնում են գերձայնային հետազոտություն անելու, որ հաստատեն իրենց հղիությունը։ Դեզ այսպես ասեմ, այդ հետազոտությունը չունի ինչ-որ գիտական նշանակություն, որովհետև մեր համար, մանկաբարձ գինեկոլոգների համար կարևոր է առաջի գերձայնային հետազոտությունը հենց այդ ժամկետում, 11-ից 14 շաբաթական ընկած ժամկետում, ինչու, որովհետև մեր նպատակը, ինչպես ժողովրդում, դա ոչ սեռն է, հա, ասենք, թե որովհետև մենք սիրում ենք ամեն ինչի մեջ գտնենք մեր ազգային առանձնահատկությունները, այլ մեր այդ ժամկետը 11-ից 14 շաբաթական, դա այն ժամկետն է, երբ որ մեր մոտ առաջին ժամկետն է, երբ որ մեր մոտ երևում են այս կամ այն պտղի անոմալիաներ. Այսինքն, օրինակ ինչ անոմալիաներ կարող են դուք տեսնել 11-ից 13-ը։ Հիմնական ինչի ենք մենք անում, դա օդիկային տարածությունն է, այսպես կոչված օդիկային տարածությունը, որը չափվում է պտղի օդիկային հատվածում, ինչու, որտեղ այդտեղ դա եկել է այն պահից, որ օդիկն է այդտեղ կապվում, այդ եւ եթե մենք ունենք արատներ, քրոմոսոմային արատներ, ապա այդ հատվածում մենք ունենում ենք լայնացում։ Եվ եթե մենք ունենք այդ լայնացումը, այսինքն մենք կարող ենք մտածենք, որ կարող է պատահի պտուղը ունի այս կամ այդ քրոմոսոմային անոմալիա։ Դա հայտնաբեր դրանով կասկածն է լինում, իսկ ինչով եք դուք համոզվում, որ հենց դա է, ինչ է պետք անել։ Դրան հաջորդում են պրենատալ թեստերը հենց այդ ժամանակահատվածի համար, դա PAPPA թեստն է եւ քորիոնին գոնադոտրոպինը։ Եվ եթե մենք ունենք, նաև կան ռիսկի գործոնի հաշվառման որոշակի ուրեմն ֆորմուլաներ, որոնց հիման վրա մենք արդեն գալիս ենք մեր կասկածը կարող է արդեն ավելի անցնի, ոչ թե կասկածի, այլ արդեն մենք գնում ենք դեպի համոզում, բայց իհարկե վերջնական պատասխանը մեզ տալիս են ինվազիվ մեթոդները, հա, եւ միայն գերձայնային հետազոտությունը եւ բիոքիմիական թեստերը մեզ հիմք չեն տալիս ասել, որ Պաստորեն գենետիկական հետազոտությունն ակնհայտ է։ Հաջորդը դա։ Եվ ի՞նչ է դա, ասենք թե դուք այն ինչ որ դուք ասեցիք, դա հենց ապացուցում է, դա ինչով է սպառնում ապագա երեխային։ Այսինքն, եթե մենք ունենում ենք նման տիպի անոմալիաներ, ունենք եւ գերձայնային անոմալիա, եւ ունենք, կարող ենք ունենանք կամ չունենանք թեստերի կողմից, բիոքիմիական թեստերի կողմից, մեզ վերջնական պատասխանը տալիս է դա քորիոնի բիոպսիանը, որը Հայաստանում այդքան մեծ տարածում չի ստացել, սակայն հաջորդ արդեն մի քիչ ավելի մեծ ժամկետում, երբ մենք կարողանում ենք անել միուս թեստերը, դա կլին եւ գերձայնային հետազոտությունը, հաջորդ գերձայնային հետազոտությունը, որը նույնպես իրավողվածությունը դեպի արատների հայտնաբերումը, ապա մենք գնում ենք հաջորդ ինվազիվ հետազոտմանը, դա ամնիոցենտեզն է, երբ որ ստացվում է հեղուկ, կատարվում է գենետիկ հետազոտություն եւ վերջնական պատասխանը մեզ տրվում է, ունի այս պտուղը քրոմոսոմային գենետիկ ինչ-որ խնդիր,
թե չունի։ Դա ինչա նշանակում, եթե ունի, ինչ է ծնվում, դա ունով է ծնվում, թե ինքը։ Արդեն ըստ նրա, թե մենք ինչ ենք հայտնաբերում, դա կլինի 21-րդ զույգի տրիսոմիա, այսինքն down, թե կլինի 11 Edward, թե կլինի 18, այսինքն այդ ամեն ինչը կախված է նրանից, թե մենք ինչ ենք հայտնաբերում ամնիոցենտեզի ժամանակ։ Ու ինչ է ասվում հղին այդ դեպքում։ Իրեն դա տեղյակ է պահվում եւ իհարկե, իհարկե, եթե մենք գնում ենք այդ հաջոր իրար հաջորդող քայլերի, իհարկե առաջնահերթ դա մեր զրույցն է հիվանդի, այստեղ ինքը հիվանդ չի, այլ հղի հետ։ Այսինքն եթե մենք այն ամենաառաջի գերդայնային հետազոտության ժամանակ կասկածում ենք այդ օդիկային, արդեն ասում եք, արդեն ասվում է, եւ ասեմ ձեզ, այստեղ նույնպես մեր ազգային առանձնահատկությունն է, մեր ազգային առանձնահատկությունը շատ հաճախ ամնիոցենտեզի ոնց որ չեն դիմում մարդիկ, վախենում են, քանի որ դա ինվազիվ միջոցառում է, շատ հաճախ մենք անգամ չենք հասնում։ Եվ եթե մենք ունենք գերդայնային հետազոտության հիման վրա եւ թեստերի հիման վրա շեղումներ, շատ հաճախ կանեք իրենք նախապես եւ իրենց ընտանիքները իրենք գերադասում են ընդհատել նման հռիությունը։ Ընդհատ են։ Այո, ընդհատ նման միտում, բայց դրա հետ մեկտեղ ես կարող եմ, իհարկե չեմ կարող ասել, որ դա միջազգային ստատիստիկային մենք հակասում ենք, բայց ունենք բազմաթիվ դեպքեր, երբ մենք ունեցել ենք, ասենք, նույն այդ օդիկային տարածության լայնացում, չենք ունեցել բիոքիմիական հաստատում, որ մեր մոտ կարող է լինի արդ, հաջորդ արդեն երակի կամ քարակի տեստի կախված հնարավորություններից կա երակի տեստ եւ քարակի տեստ, որոնք արդեն արվում են 16 շաբաթականից սկսած։ Չենք ունեցել անգամ այդ ժամանակ եւ հաջորդող գերդայնային հետազոտությունների ժամանակ չենք ունեցել որևէ շեղում, ծնվել են առողջ երեխաներ։ Այսինքն այդ բոլոր ուղեցույցները, որ մեզ տալիս են միջազգային եւ միջազգային եւ ազգային չափորոշիչները, այստեղ պետք է հասկանալ, որ նրանք վերում են ինչ-որ միջին թիվ, հա, ասենք նույն այդ օդիկային տարածության համար նա տալիս է միջին թիվ, բայց իհարկե եղել է եւ ավելի, այս պերսենտիլներով եթե խոսենք, հա, կարող է պատահի 95-րդ պերսենտիլի հատվածը եղել է ավելի լայն, սակայն եղել է առողջ երեխա։ Պարզապես մենք միջիններով ենք առաջնորդվում, սակայն ասում եմ, կան դեպքեր, երբ որ նույն օդիկային լայն օդիկային տարածության պարագայում նաեւ ծնվել են առողջ երեխաներ։ Լավ, բժշկուհի, շատ լավ, ընդունենք, որ անցանք այդ փուլը, ոչ մի օդիկային այդպիսի խնդիր չկա, հետո ի՞նչն եք նայում, այ ձեր այդ հսկողությունը հիության, որ հատուկ այդ կոնսուլտացիայում դա ապահովում է, ի՞նչն եք դուք հետևում։ Առաջին այսի ժամանակ, այսպես ասեցի, գերդայնային հետազոտություն եւ եթե կինը ցածր ռիսկի է, ասենք թե առաջնը հավիկինը առանց որևէ գանգատի, ապա արվում են մինիմալ հետազոտությունները, դա արյան մեզի քննությունն է, հեշտոցային քսուկի քննությունն է։ Մյուս անգամ ինքը երբ պետք է գա։ Հաջորդ անգամ ըստ նորմաների։ Ըստ նորմաների ինքը հաջորդ անգամ հանդիպում ենք մոտավորապես առաջիկա երկու շաբաթվա ընթացքում, քննարկում ենք ստացված հետազոտությունները, նեղ մասնագետների պարտադիր հետազոտություններ ենք անցնում, որից հետո ցածր ռիսկի խմբի հղիներին ըստ մեր ազգային չափորոշիչի նախատեսվում է 4-ից 6 այց։ Եթե կինը չունի, այո, 4-ից 6 այց միջև հասուն հղիություն։ Նույնպես կրկնում ենք մեր հետազոտությունը, ունենք 3 գերձայնային հետազոտություն, դա ինչպես ասեցի 11-ից 14, 18-ից 22 շաբաթական եւ 32-30 այդ ժամանակահատվածում 32-34 շաբաթականում ունենք պարտադիր այդ գերձայնայինները, ունենք 3 անգամ պարտադիր մինիմալ մեզի եւ արյան անալիզները, դա առաջին այցն է, դա 30 շաբաթական ժամկետն է մոտավորապես եւ 36-ից 38-ը։ Բոլոր մնացած դեպքերում, երբ որ կինը ունի գանգատ կամ ունի խնդիր կամ ինչ որ պրոցեսը գնում է բնականոնից դուրս, ապա կինը դիմում է այն ժամանակ մանկաբարձ գինեկոլոգին, երբ որ անհրաժեշտ է, այսինքն մենք չունենք սահմանափակում և մանկաբարձ գինեկոլոգիական ծառայությունները, իրենք Հայաստանի Հանրապետությունում աշխատում են 24 ժամ և պարտավոր են և ընդունում են ցանկացած հղիներին ըստ իրենց գանգատների։ Ճշգրիտ Ռուսուդան, ենթադրենք ամեն ինչ նորմալ է անցնում և կանխագուշակումներով կինը պետք է ուղակի նորմալ ծննդաբերի։ Դա նորմալ գործընթաց է, մենք գիտենք, դուք ինքներդ ասացիք, որ մենք չենք անվանում դա հիվանդ, դա հղի կին է, որը պետք է ծնդաբերի։ Այնուամենայնիվ ստեղծված են այդպիսի հիմնարկներ հարմարացված ծնդաբերության համար, մենք դա անվանում ենք ծնդատուն։ Եվ մենք կոչ ենք անում միշտ, որ կանայք հենց ծնդաբերեն ծնդատանը։
Չնայած թվում է թե եթե նորմալ է մաքուր պայմաններ ստեղծել, նա կարող է ծնդաբերել նաև օրինակ տանը։ Ինչ վտանգներ կան, ինչու ենք մենք այնուամենայնիվ կոչանում, որ այդ բանը կատարվի ծննդատանը, ինչից ենք մենք վախենում, ընթացքում ինչ կարող է լինի ծնդաբերության, որը ճիշտ կլինի կանխել կամ լուծել այդ հարցը հենց ծննդատանը։ Դոկտոր Դավիթ, շատ շնորհակալություն, որ դուք բարձրացրեցիք, բարձրաձայնեցիք հենց այս թեման, ինչու, որովհետև գիտեք, կենցաղային խոսակցության մեջ շատ հաճախ լսում ես տատերը, պապերը գյուղում, դաշտում, այստեղ, բայց չենք պետք է միշտ հիշենք եւ չմոռանանք, թե մենք ինչ մայրական մահացության թվեր ա ունեցել մինչև արդի մանկաբարձական ծառայությունների զարգացումը, թե ինչ մայրական մահացություն, նեոնատալ մահացություն, թե ինչ թվեր են եղել։ Դա իհարկե այն ժամանակ մենք չենք ունեցել, ինչ որ մեր նախնիները չեն ունեցել ստատիստիկ հավաստի տվյալներ, սակայն մենք եւ գրականությունից էլ, հենց դա է, որ մենք չենք ունեցել երբեք այդպիսի վիճակագրություն։ Վիճակագրություն չենք ունեցել, բայց մենք ասենք, եթե անգամ անդրադառնանք գեղարվեստական գրականությանը, չէ՞ ինչ կա, ասենք, չեմ ուզում օրինակներ ունենալ, մայրը մահացել է ծննդաբերության ժամանակ 6-րդ երեխա ունենալուց, կամ մայրը մահացել է, կամ իսկ այդ 6-ից քանիսն են կենթանի մնացել, դա էլ հարց է։ Այսինքն, իհարկե ծննդաբերություն դա բնականոն process է, դա բնական process է, բայց պետք է, եթե չլիներ անհրաժեշտությունը մանկաբարձի, դա լինի միջին բուժ պերսոնալի թե մանկաբարձուի, թե մանկաբարձ գինեկոլոգ որպես մասնակից, իհարկե ամբողջ աշխարհում չէին գա նման տիպի բուժ հաստատությունների, ինչպիսին ծննդատներն է, ստեղծմանը չէինք կա։ Ասեմ դες, այսօր նաև կան զարգացած երկրներ, որպես օրինակ Հոլանդիան, հա, իրենք ոնց որ հետ են գնում, բայց պետք չի մոռանալ, որ իրանց բժշկագիտության, բժշկագիտությունը իհարկե իրեն է, բայց մակարդակը արագ արձագանքման եւ մնացած ծառայությունների բավականին բարձր է։ Այդ իսկ պատճառով իրենք կարող են թույլ տալ մինչեւ 10% ծննդաբերություն տան պայմաններում, սակայն մենք պետք է խոսենք այսօր մեր արդի խնդիրներից եւ իհարկե ծննդա բուժ հիմնարկում ծննդաբերելը դա այսօր մեզ կանխում է ամենամեծ խնդիրից, դա վարակներից, որովհետեւ բուժ հաստատությունները իրենք հաստատ ավելի մարակրկիտ են ապահովում ասեպտիկ եւ անտիսեպտիկ պայմանները։ Այ բժշկու, հենց դրանով մենք կսկսենք մեր մյուս բաժինը հաղորդման։ Սիրելի բարեկամներ, այժմ եկեք ընդհատվենք գովազդի, մնացեք մեզ հետ, որտեղ մենք կանգնեցինք ամենահետաքրքիր տեղը։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, տաղավարում է Շենքավիթ բժշկական կենտրոնի մակաբարձ գինեկոլոգ, բժշկական գիտությունների տեխնացու Ռուսուդան Վարդանյանը։ Բժշկուհի, մենք դեռ շատ բան ունենք խոսելու, բայց ունենք զանգ, իսկ մեր համար առաջնահերթը իհարկե ռուսադիտողն է, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, ես ուզում եմ հարցս ուղղել, որպեսզի ճիշտ պատասխան իմանամ, հասկանամ իմ հետագա քայլերի մասին։ Ես հիմա ունեմ 10-11 շաբաթական հղիություն, բայց 7-8 շաբաթական ժամանակահատվածում դիմել եմ բժշկի, որպեսզի հասկանամ իմ մոտ լիարժեք առողջ հղիությունն է, թե ոչ։ Էխոյի սոնոգրաֆիայի բժիշկն հայտնաբերել է, որ իմ արկանդում հետին պատին միոմետրիումի հաստության մեջ հայտնաբերվել է միոմա 34 մմ չափի։ Հիմա ես դուք մտահոգված եք։ Ուզում եմ հասկանամ ինչքանով է դա վտանգավոր ու ուզում եմ իմանամ իմ հետագա քայլերն ինչ պետք է անեմ ես։ Եթե հարց ունեք, բժշկուհի, կարող եք հարց տալ, եթե չէ, միանգամից պատասխանեք։ Միանգամից։ Այո։ Պատասխանեմ միանգամից։ Մի անհանգստացեք, իհարկե դուք արդեն չեք համարվում ցածր ռիսկի խմբի հղի, այլ դուք արդեն միոմայի առկայությունը արդեն կստիպի ձեր հղիությունը վարող մանկաբարձ գինեկոլոգին լինել գերուշադիր, եւ դուք արդեն բարձր ռիսկի խմբին եք պատկանում, քանի որ արգանդի նորագույն ցածրությունները
barvorak, inchpisin handisanum amiyoman, irenk karogh en hghiutyan entatskum berel voroshaki bartutyunneri. Inchpes ambogh hghiutyan entatskum, aynpes el tndaberutyan zhamanak. Asem nakhapes, vor dzer nshvas chap 34 mm, aysinkn entamne 3 cm, yete na hghiutyan entatskum չը մեծանա իր չափերով, ապա նա ձեզ որևէ անհանգստանալու տեղի չի տալու։ Այնուամենայնիվ պետք է հասկանալ, որ հղիությունը դա պրոլիֆերատիվ պրոցես է, այսինքն մեծանում է արգանդը, մեծանում է նաև արգանդամկանի գոյացությունը, միոման եւ կարող է պատահի, եթե ձեր մոտ 7-8 շաբաթականում նա եղել է 34 մմ, ապա հղիության վերջում նա կարող է կրկնապարկվել, այսինքն դառնա 60 մմ, 6 սանտիմետր անգամ ունենում ենք դեպքեր, որ նա կտրուկ էլ ավելի մեծ չափերի են հասնում։ Քանի որ բան անել, որ չմեծանա, չկա այդպիսի բան։ Դեղորայքային չէ, դեղորայքային այսօր խուսափում ենք, խուսափում ենք դեղերից։ Նախ մեզ առողջապահության միջազգային կազմակերպությունը նա քարոզում է դեմետիկալիզացիա հղիության ժամանակ, այսինքն մենք նշանակում ենք դեղորայք զուտ այն պահին, երբ որ մեզ դա խիստ անհրաժեշտ է։ Իսկ ինչ վերաբերվում է արգանդի միոմաներին, բարորագոյացություններին, ապա պետք է ասել, որ նրանց դեղորայքային բուժման մեթոդները բոլորը վերաբերվում են ոչ հղի վիճակում արգանդի։ Իսկ հղի արգանդի վրա մենք միակ բանը, որը կարող ենք անենք, եթե մենք ունենք կյանքին սպառնացող ծուցումներ, ապա դա վիրահատություն է։ Կուզենամ դրա մասին ասեմ, այսինքն մենք ինչ կարող ենք ունենալ, մենք կարող ենք ունենալ հղիության ընթացքում սնուցման խանգարում, քանի որ ինքը մեծանում է, քանի որ նա արգանդամկանի ոչ նորմալ գոյացությունը, հա ոչ նորմալ հատվածա, մեր մոտ իհարկե հղիության ընթացքում անոթավորումը, սնուցումը կտրուկ ավելանում է արգանդիս, այնուամենայնիվ, քանի որ դա գոյացություն է, առանձին գոյացությունը, ապա մեր ամենահիմնական խնդիրը ներպատայինների, այսինքն պացիենտ հղի ներկայացածով ներպատայինա, ինտերստիցիալ միոմա է, ապա մենք հիմնականը ինչ կարող ենք ունենալ, դա սնուցման խանգարումն է, որը կարող է մեզ խանգարի։ Ձեզ այսպես ասեմ, եթե տոտիկի վրա են, այսինքն իրանք սուբսերոզ կոչվող միոմաներ են, այնտեղ էլ մենք տոտիկի ոլորում կարող ենք ունենալ, նույնպես սնուցման խանգարում կարող ենք ունենալ, այնուամենայնիվ նման միոմաները ավելի բարվոք են ընդհանում հղիության, ներպատայինները մեզ կարող են խանգարել ընթացքում, ինչպես ասեցի, կարող են բերել սնուցման խանգարմանը, ինչպես նաև խանգարեն արգանդի կծկողական ֆունկցիային, այսինքն նրան կարող են բերել վերջում արդեն, մենք խնդիր ունենանք կծկողական ֆունկցիայի հետ արդյունքում։ Բժշկի Ռուսուդան, կարող ենք մենք համոզված լինել, որ ամբողջ այդ գործընթացը, եթե լինի հսկողության տակ, բոլոր տեսակի բարդությունները կարող են ունեն իրենց մոտեցումները լուծելու, ճիշտ է։ Իհարկե։ Այսինքն թող մեր հեռուստադիտողը շատ չհուզվի դրանից, ինչ էլ ուզում է լինի, ամեն ինչ կվերջանա երջանիկ իր բալիկի ծնվելով։ Առաջնահերթ ասացի հենց այդ, որ պետք չի անհանգստանալ, պետք է պարզապես լինել հսկողության տակ եւ գրագետ մանկաբարձ գինեկոլոգը բոլոր քայլերը կանի եւ կկանխի բոլոր հնարավոր բարդությունները։ Բժշկուհի, վերադառնանք մեր թեմային, թե ինչ պայմաններ են ստեղծված ծննդատներում, հարմարացված են ծննդի համար եւ ինչ բարդություններ կարող են լինել, ինչի համար մենք այդպես խիստ մոտենում ենք ասեպտիկայի, այսինքն վարակազերծման հարցերին, դա ինչի համար է եւ ինչ կարող ենք անել։ Բնությունը ստեղծել է մի համակարգ, դա հղի արգանդն է, մի համակարգ, որտեղ պտուղը ապրում է իր ամենաբարվոք պայմաններում եւ մոր օրգանիզմի կողմից ստեղծվում է այն ամեն բարենպաստ պայմանները, երբ որ երեխան զարգանում է։ Այնուամենայնիվ մենք ապրում ենք սոցիում, հա, մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ ինչպես բժշկագիտության զարգացման, ինչպես տեխնոլոգիաների զարգացման հետ մեկտեղ նաև ունենք բազմաթիվ վարակների, որոնց մասին մենք եւ չենք իմացել եւ չենք կարողացել հայտնաբերել տարիներ առաջ, մենք բազմաթիվ վարակների, ինչպես բակտերիալ, այնպես էլ վիրուսային աճ ունենք։ Ես ինչպես ասեցի, կան դեպքեր, երբ որ իրենք պարզապես մինչեւ այդ չենք ունեցել հայտնաբերման մեթոդներ, բայց նաև ունենք հակաբիոտիկների օգտագործման հետևանքով ունենք առաջացած նոր շտամեր, նոր ձևեր, որոնք
իհարկե զգայուն չեն մեր օգտագործած նախկինում հակաբիոտիկներին, բայց իրենք ունեն պաթոգեն հիվանդանոցին ազդեցություն, որը իհարկե հղի կնոջ մոտ, որի օրգանիզմը արդեն իմունային տեսակետից ինքը մի փոքր թուլացած է, քանի որ հղիությունը ինչպես նորից եմ կրկնում հիվանդություն չի, այնուամենայնիվ նա մեծ փոփոխություն է կնոջ օրգանիզմում, այդ իսկ պատճառով վարակերի տեղաշարժ, այո, լավ իմաստով ստրեսը օրգանիզմի համար լավ, բայց պահանջում է հատուկ խնամք է տամ, այո, այդ ամեն ինչը ունի իր հատուկ մոտեցումները, եւ ինչ վերաբերում է, ուզում եմ խոսեմ վարակների մասին, որ այն ճշգրիտ եւ պահանջներին համապատասխան աշխատող բուժհիմնարկը նա ապահովում է եւ մարիազերծումը նախնական եւ ասեպտիկան, այսինքն եթե մեր մոտ ապահոված այդ ամենը, մենք կինը ինքը արդեն իրեն ծննդաբերությունը անցնում է նման պայմաններում, բայց մի գործոնը դա բուժհիմնարկն է, մյուս գործոնը դա կնոջ օրգանիզմն է, եւ մենք պետք է միշտ հիշենք, որ լինի կինը հղի թե ոչ հղի, իրեն մեր մոտ առաջին, ասենք այսպես ասած, պատնեշը դեպի վարակները դա հեշտոցն է կնոջ, այսինքն դա ներքևի հատվածներն են սեռական տրակտի, որոնք բավականին զգայուն են ինֆեկցիոն փոփոխություններին, եւ նրանք հանդիսանում են վերել վարակների առաջին, այսպես ասած, պատեժ առաջին դուրը, եւ մենք միշտ պետք է հիշենք նրա մասին, որ կնոջ առողջ օրգանիզմը եւ կնոջ վարակներից զերծ մնացած օրգանիզմը, դա ամենամեծ գրավականն է, որ մենք չունենանք այդ բարդությունները, միջոցներ ունենք ձեռքի տակ, որով կարող եք դուք վարակազերծել նման դժվար է պատկերացնել, որ յոդ վերցնել եւ օգտագործել այդպիսի նոր հյուսվածների նկատմամբ։ Իհարկե, ինչպես ես ասացի, մենք ունենք նաեւ մեր հետազոտման պրոցեսում երկու անգամ մենք հղիության ընթացքում պարտավոր ենք հետազոտել հեշտոցային միկրոֆլորան բակտերիոսկոպիկ մեթոդով, եւ եթե մենք ունենում ենք ինչ որ փոփոխություն, ապա մենք ունենք ձերքի տակ, իհարկե, ինչպես դուք ասացիք, յոդը մեր առաջինը ինչով ենք, չէ՞, եթե ինչ որ վնասված կա, առաջինը ինչ է, մաման ինչ է մտածում երեխան, յոդ։ Եվ ամենաշատը երեխաները հենց այդ, ոչ թե իրենց վնասվելուց, այլ յոդից են վախենում։ Բայց պետք է ասել, որ յոդը, որը ունիվերսալ հակասեպտիկ է, այսօր մեր մոտ, մեր շուկայում եւ ոչ միջազգային շուկայում ինքը արդեն հանդիսանում է մեկ դեղամիջոցի ձևով, ասենք թե բետադինը, որի առաջին խոսքը ինչ է, երբ որ ասում ենք բետադինի մասին, ասում են դա այն յոդն է, որը չի այրում, այսինքն նա ունի յոդի բավարար պաշար իր մեջ, իրեն պատրաստուկները, իրեն ինքը ունի յոդի բոլոր այն դրական ազդող հատկանիշները, որոնք մեզ պետք են, ինչպես հակասեպտիկայի համար, եւ իհարկե մենք տեսնում ենք, որ բավականին շատ ձևեր ունի, դեղորայքային ձևեր ունի, կարող եք ասել, որը երբ կարելի է օգտագործել, ասենք թե լուծույթը, դուք կարող եք այս էկրանի վրա էլ տեսնել իմ հետևի, որ ստիպված չլինեք այդ շրջվելու։ Այո։ Ամենաունիվերսալը մեր մանկաբարձ գինեկոլոգի պրակտիկայում դա իհարկե մոմիկներն են, որոնք, ես ձեզ ասեմ, իհարկե մենք իրավունք ունենք իրենց օգտագործել հղիության ընթացքում առաջի տրիմեստրում, ընդհանրապես առաջի երամսյակը ինքը խոցելի երամսյակ է, որտեղ մենք գիտենք, որ սաղմն է, հետո ինքը պետք է զարգանա, դառնա արդեն բավական պտուղ, մի խոսքով այդ բոլոր պրոցեսների ընթացքում, ինչպես ես ասացի, ԱՀԿ-ն ինքը մեզ ասում է դեմետիկալիզացիա, այսինքն հնարավորինս քիչ դեղորայք օգտագործել, եւ քիչ միջոցներ կան, որոնք մեզ թույլ են տալիս, որոնք մեզ թույլատրված են առաջին երամթյակում, բետադինը այդ միջոցներից մեկն է, եւ ինքը կրկնվում եմ, ունիվերսալ է, ինչու, որտեղ մենք իրեն կարող ենք կիրառենք եւ հղի կանանց մոտ, եւ վիրահատություններից առաջ գինի գինեկոլոգիական հիվանդների մոտ, եւ ինվազիվ, այո, հակազերծելու, դա արդեն մյուս պատճառ, իսկ վերքեր բան որ լինում է, մշակել բետադինով կարելի, բետադինով մենք օգտագործում ենք եւ հեղուկը, մենք օգտագործում ենք հեղուկային ձևը եւ արտաքին լվացումների համար, եւ խորոչների մշակման համար, եւ օպերացիոն դաշտերի մշակման համար, այսինքն բետադինը, այսինքն մեր շուկայում էգիս մեդեգագործականի կողմից ներկայացված, ինքը ունի բոլոր այն ձևերը, որոնք մեզ անհրաժեշտ են բոլոր, եւ նա մեզ, եթե մենք նայում ենք հղիության տեսակետից, հա, մենք հղիության կարող ենք օգտագործել
ինչպես որոշակի խնդիրների դեպքում, երբ որ ունենք առաջի երամցակում հեշտոցաբորբեր, մենք կարող ենք օգտագործել այն նախավիրահատական Aha. Ce bruscui duc asec? Da. Naha vira hatakan șerjanum, iete men ca să-mi te gândim în plana ei nici vor vira hatuțun neri, nici pe sa-mi chesarea în hatum, na men care ai octa gorțel, naha vira hatakan șerjanum. E poker, mi-am adus un neri, e din galunia, e nici pe sa-mi ai vmet. Ai simt că da, sa-mi et ait kirea rumna. Hegu că nici pe sa se simt, e operațion de aștere, e foroș, mihoscov, na uni, ai sur, ai bolor de vere, vor încă mes octagare. Oi, dacă horut că tak vrăși vor da, meng merta înainte, tu periume lune în anc, vor avete viete da vara ca zerțume, e verchele care le mășachel aranț, et pisi aeroh, zgață uțiun apa hovelu. Ինչի չունենան բոլորը, որ երեխաներին մի փոքր քերծված կա եւ այլն, հանգիստ առանց ինչ որ մեծ այսպիսի պատմություն, չէ՞, պատմություն է դառնում, պետք է քսել, հետո փչել։ Այո, այո։ Տվյալ դեպքում։ Ես իմ անձնական փորձից ասեմ, մոտ երևի 20 տարուց ավելա մեր տան դեղատուփում պետադինը իր պատվավոր տեղում է։ Դե լավ, իշքը եկեք զանգ ընդունենք, լսում ենք ձեզ։ Alo, բարև ձեզ. Այո։ Ուրեմն զանգես։ Քրիստին, հղության 22-23 շաբաթական ժամկետում պտղի մոտ առաջացել էր ջերգողություն։ Ինչ էր առաջացել։ Ջերգողություն, աստի։ Ահա, ահա։ Ես կուզենայի իմանալ հղի կնոջ մոտ ինչ առողջական, հա, խնդիրներից կարող էր առաջանալ այդ կոնֆլիկտը, որ եղավ պտղի մահ եւ վաղաժամ ծնդաբերություն։ Մի հատ հարց տամ, եթե կարելի է ռեզուս գործոնը մոր ինչպիսին էր։ Ռեզուսը չեն կարողանում որոշել։ Բանաբանական կենտրոնը տալիս է եւ դրական եւ բացասական ռեզուս։ Այդ բան հնարավոր է բժշկուհին։ Ուրեմն ինչ որ ռեզուսը դա հստակ մի այսպիսի ցուցանիշ չի, կամ կա կամ չկա, չէ։ Ու կան խմբեր դե տարբերակներ կան, որոնք արյունաբանները ավելի հստակ կպատասխանեն այդ հարցին, որտեղ ունենք ռեզուսի հետ կապված որոշակի հարցեր։ Ջրգողությունը ճիշտ է ավելի մեծ ժամկետում իհարկե մեր մոտ կապված է լինում ռեզուս գործոնի հետ։ Քանի որ դուք ասում եք, ճիշտ է, բժշկու, ես մասնագետ չեմ դրա, ի՞նչ է նշանակում այդ ջուրը որտեղ է հավաքվում։ Երեխայի որովայնի խորոչում։ Ահա։ Աստիտ։ Ինչպես աստիտը մեծ է։ Այո, երեխայի մոտ է լինում աստիտ։ Դա կարող է բերել մահվան երեխա։ Այո, այո, դա հիվանդագին վիճակ է, դա ախտաբանություն է պատրի։ Պետք է ասել, որ մեր մոտ հիմնականը նման դեպքերում դա ռեզուս կոնֆլիկտների ժամանակ է լինում, ինչպես նաև դա կարող է վկայել պտղի արատների մասին։ Դա պտղի արատն է, որոշակի արատների մասին կարող է վկայել, այսինքն նման դեպքում ես խորհուրդ կտամ, նո արդեն ընդհատվել է ինչպես հասկացա հղիությունը, ես խորհուրդ կտամ մանրակրկիտ հետազոտություն, շատ մանրակրկիտ, եւ հիմնական իհարկե եթե արյունաբանական կենտրոնում չեն որոշում ռեզուսը, պետք է այդ հարցը լուծել, որ շատ այնուամենայնիվ տեսեք հարցնողը, մեր հերոստատիտողը հետարկրում է մոր առողջական վիճակով, որովհետև ըստ երևույթին խոսքը գնում են ասի, որ հերթական մյուս հղիությունը, որ լինի կրկին, նրանք պետք է սպասեն նման վիճակ, թե դա պատահականություն է, այլ հետո չի լինի։ Կարող են իմանալ նախորոք, վախենան դրանից, չվախենան դրանից, կամ ինչպես կանխեն, եթե հնարավոր է։ Դոկտոր Դավիթ, ես կուզենամ այս դեպքում ասեմ, որ ինչի եմ ասում մանրակրկիտ, որովհետև հենց իմ տված հարցը, որ ռեզուսը որոշված չի, դա նախ այդ բանը։ Այսինքն, եթե կինը ունի, ես չեմ ասում կոնկրետ այս հղին, բայց եթե իրեն մոտ ռեզուս բացասական արյուն է հաստատվում եւ կան հակամարմիններ, ահա, ապա մենք կարող ենք հաջորդ հղիությունների ժամանակ նույնպես ունենանք այդ խնդիրը։ Եթե դա արա, եթե նախորոք իմանանք, եթե նախորոք ո՞նց է մեզ կանխել ինչ որ մի բան, իհարկե կարող է, իհարկե կան մեթոդներ, որոնցով դա կանխվում է։ Եթե պարզապես արատա տեղ, արատի պատճառով է առաջացել դա, ապա եթե այդ արատները չեն կապված X, ասենք սերի հետ եւ այլն, ապա նույնպես կարող եւ կարելի է դա համարել հանկարծակի տեղի ունեցած պատահականություն։ Եթե դա կապված է եղել նյարդային խողովակի արատի հետ, որը
ասենք թե բազմակի արատներ են եղա, ապա նյարդային խողովակի արատների դեպքում մենք նույնպես ունենք այսօր Հայաստանում հասանելի տարբերակներ, որոնք պայմանավորված են ոչ միայն վարակներով, այսինքն նեյրոինֆեկցիաներով, ինչպեսին են տոքսոպլազման, ցիտոմեգալովիրուսը շատ տարածված, այլ նաև կան գենետիկորեն պայմանավորված դեֆեկտներ, որոնք կապված են նյարդային խողովակի դեֆեկտների հետ. Այսինքն ուզում եմ ասեմ, որ կան դեպքեր, որ արատը դա պատահականություն է, կան դեպքեր, երբ որ նման դա արդեն հիվանդագին վիճակի հետևանք է եւ ամեն հաջորդ հղիությունը պետք է լինի էլ ուշադրության կենտրոնում։ Ես մի բան հասկացա միայն, որ պետք է շատ ուշադիր լինել անկախ ամեն ինչից, ձեր ասած դիմել ժամանակին եւ բժիշկներ իր կողմից պետք է բարեխիղճ լինի, որ ոչ թե ուղղակի ասի դե առողջ ես ամեն ինչ լավ կլինի, այլ հաշվի առնի այդ ամեն ինչը, դե դրա համար էլ փորձ է պետք էլի, ըստ երևույթին, չէ՞։ Համաձայն եմ ձեր հետ, դոկտոր Դավիթ, որովհետեւ այսօր մենք ունենք դա չեմ կարող ասեմ, որ դա շատ լուրջ խնդիր է, բայց դա այնուամենայնիվ մենք այսօր ունենք ինչպես տրադիցիոն, հա, ավանդական բուժկենտրոններ, մեծ, հագեցված եւ բավականին լավ հեղինակություն ունեցող, հա, մենք այսօր ունենք նաեւ մասնավոր կաբինետներ, մասնավոր հիմնարկներ, որոնք իհարկե լիցենզավորված են, օրենքով են աշխատում, դա ամեն ինչը օրենքի սահմաններում է, իհարկե։ Այնուամենայնիվ պատասխանատվության աստիճանը ավանդական եւ մեծ հիմնարկներում ես հավատացնում եմ ձեզ, որ ավելի բարձր է, որովհետեւ այդ իսկ պատճառով մեր բուժ հիմնարկները, մանկաբարձական գինեկոլոգիական, իրանք հենց դասակարգում ունեն մակարդակների առաջին, երկրորդ, երրորդ, այսինքն ուզում եմ ասել, որ նման տիպի խնդիր ունեցող հղիներին խորհուրդ եմ տալիս իհարկե դիմել այո, բարձրակարգ կլինիկաներ, որոնք հայ Երևանում շատ են։ Մենք զանգում ենք բժշկուի, լսում ենք։ Հա։ Գիտեք, պարզվեց, որ եթե մենք հիմա զանգը ընդունենք, գովազդը մի քիչ ուշ կգնի, սիրելի բարեկամ, մենք ձեր զանգը կտանք գովազդից հետո, սիրելի բարեկամներ, եղեք ուշադիր, մենք մի կարևորագույն հարցել ունենք քննարկելու բժշկուի հետ եւ նաեւ կտանք ձեր զանգերը։ Իսկ այժմ գնանք գովազդի։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը բժշկի Ռուսուդան, զանգում ենք, լսում ենք ձեզ։ Ալո, բարև։ Բարև ձեզ։ Ուրեմն ես հարցնեմ բժշկուհուն։ Իմ մոտ 36 շաբաթական հղիություն ա։ 35 շաբաթականից արդեն բացվածք ունեմ։ Ու կամ ասկամաշ ջրերս գնում ա։ Ուզում եմ իմ ճիշտ է, որ ես տանն եմ մնում, թե պետք է պարկեի ու բժիշկների հսկողության տակ լինեի։ Շնորհակալություն հարցի համար։ Ես մեկ ճշտում եմ ուզում անեմ, հաստատված է, որ ջրերը գնում է, այսինքն դուք ունեք հետազոտում արված, որ հաստատված, որ ջրերը գնում է ձեզ մոտ։ Այո, այո։ Իսկ գերձայնային հետազոտությամբ պակասել է ջրերի քանակը։ Չեք։ Ես խորհուրդ կտայի, խորհուրդ չէի տա, որ գնաք որևէ կտրուկ քայլերի, այսինքն ընդունվել ծննդատուն եւ գնալ ծննդալուծման, այնուամենայնիվ ես համարում եմ, որ դուք պետք է գտնվեք բժիշկների հսկողության տակ ստացիոնար պայմաններում։ Ինչու՞, որովհետեւ ջրերի վաղաժամ արտահոսքը, ինչպես ես հասկացա, ձեզ մոտ պտղապարկի բարձր պատրումա ձեր նկարագրածով, այնուամենայնիվ սա այն վիճակն է, երբ պահանջում է բժշկի հսկողություն ստացիոնար պայմաններում, ինչու՞, որովհետեւ պտղապարկի վնասման պարագայում մենք ունենք, խոսել ենք, ինչպես խոսել ենք մի քանի րոպե առաջ, վերել վարակի տարածման բարձր ռիսկ, այսինքն դուք կարող է պատահի այտենց քիչ-քիչ ջուր կորցնելով հղիության ընթացքը բերի նրան, որ ձեր մոտ զարգանա ներարգանդային ինֆեկցիա, որը կվնասի ձեր բալիկին։ Իսկ մեր մոտ մոտեցումը հետևյալն է, եթե կինը նշում է ջրերի արտահոսք եւ նա հաստատված է լաբորատոր, գերձայնային եւ կլինիկական բոլոր ցուցանիշներով, ապա կինը գտնվում է հսկողության տակ ստացիոնարում, կատարվում է իրեն ինքը ամեն օր մի ժամ որոշակի ուրեմն ռեժիմի
rejimov, իրեն պետք է հետազոտեն հիվանդանոցային պայմաններում, պետք է որոշվի արյան մեջ լեյկոցիտների քանակը, պետք է եւ մնացած բոլոր բորբոքային պրոցեսների ցուցանիշները, եւ եթե մենք ունենանք այսպես կոչված խորիոնամնիոնիտի զարգացում, այսինքն վարակը, այո, բորբոքային պրոցես, ապա հարցը դրվի ծննդալուծման մասին։ Այդ իսկ պատճառով ես ձեզ խորհուրդ եմ տալի հիվանդանոցային պայմաններում սպասել մինչեւ ձեր մոտ զարգանա գործնեությունը։ Ժշկրուսդան 35-36 շաբաթը արդեն ժամանակը չի ծնդաբերելու։ Մոտիկ է ժամանակը, այնուամենայնիվ պետք է հիշել, որ մենք այսօր հասուն ժամկետը դա 37 շաբաթականից է, հա, 37 շաբաթականից է համարվում, 36 շաբաթականից հետո որևէ պահպանողական թերապիա չի կատարվում, այսինքն մեր տոկոլիտիկ հղիությունը պահպանող գործողությունները ավարտում են 36 շաբաթականում, իսկ այդ 35-36-ը ասում է, ուղղակի բնականոն նա պետք է սկսվի ծնդաբերություն։ Այս դեպքում, որը հերոստատիտողը նշեց, ստեղ պետք է խուսափել վարակից, այսինքն այդ պտղապարկի բարձր պատրումը, ջրերի վաղաժամ արտահոսքը, դա ներարգանդային ինֆեկցիայի, ներարգանդային վարակի ամենամեծ գործոններից մեկն է։ Ուշքուր ուզուդան, մի վարակել գոյություն ծանգը ընդունենք, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նայեցեք, ինձ հետաքրքրում է, հնարավոր է արդյոք Կեսարյան հատումից հետո բնական ճանապարհով ծննդաբերել։ Շնորհակալություն հարցի համար, ես հասկանում եմ, որտեղից է գալի այդ հարցը, ուրեմն ասեմ ձեզ այսպես, ամենահիմնականը ասեմ, որ ես միշտ իմ պացիենտներին, իմ հղիներին, երբ որ իրենք հարցում են, կարող եմ ես կեսարյանից հետո ծննդաբերեմ ու որն է անվտանգ իմ բալիկիս համար, պատասխանը մեկն է, կեսարյան հատում, որովհետև եթե մի անգամ արվել է, ճիշտ է մյուս անգամ էլ անել։ Ոչ թե ճիշտ է, այլ եթե հարցը հղին ուղում է իմ բալիկի համար, որն է ամենա ավելի անվտանգը, դա կեսարյանն է, բայց եթե կինը եւ իրեն հղիությունը վարող բժիշկը գալիս են այն, ուրեմն, ոչ թե համաձայնության են գալիս, որ կարող հնարավոր է այդ ծնունդը վարել, ապա կարելի է փորձ, այդպես էլ կոչվում է trial, անգլերեն երբ փորձ, փորձնական ծննդաբերություն, փորձնական ծննդաբերություն կեսարյան հատումից հետո։ Պետք է գնահատել բոլոր ռիսկերը, այսինքն երբ է արվել այդ կեսարյանը, քանի տարի է անցել այդ կեսարյանից հետո, ինչ ցուցումով է արվել այդ առաջի կեսարյանը։ Ես օրինակ բերեմ, եթե առաջի կեսարյանը արվել է այն պատճառով, որ մի քիչ մասնագիտական ասեմ, հա, նեղկոնք ասենք, դե նեղկոնք, դե որ մեր այսօրվա մեր դասակարգման մեջ կոչվում է cephalopelvic disproportion անգլերեն եւ հայերեն disproportia պտղի չափերի եւ այո, անհամապատասխանություն, հա, անհամապատասխանություն։ Եւ եթե նման անատոմիական եւ կլինիկական փոխված չի լինի։ Չի փոխված չի լինելու, հա, ասենք, դա լինի, եթե դա կեսարյանը տեղի է ունեցել թուլության պատճառով, հա, ծննդաբերական գործնեության թուլության պատճառով, եթե նման միտումները, ապա մենք չունենք հնարավորություն հաջորդ հղիության, այս եթե մենք վարենք, մենք խթանող դեղամիջոց չի նշանակվում, դա արդեն, իսկ եթե կեսարանը արվել է, ասենք թե, օրինակ եմ ասում, կոնքային առաջադրության պատճառով, պլանային, այս անգամ տենց առաջադրություն չկա, այս անգամ այդ առաջադրությունը չկա, կինը եւ իր ընտանիքը, իր, այո, եթե կինը եւ իրեն ընտանիքի անդամները, ամուսինը, այո, ամուսինը, իրենք տալիս են այդ բոլոր համաձայնությունները, եւ կա արկա է մի մանկաբարձ գինեկոլոգ, որը ունակ է էքստրեմալ պայմաններում անելու կեսարյան հատում, ահա, կարելի է, բայց դա ռիսկ է։ Մի վարակի ձև էլ կա, որին մենք անվանում ենք սնկային հիվանդություն, սնկային, ուրեմն, այդպիսի վարակ, որը մի քիչ ավելի դժվար է լինում սովորական ախտահանող միջոցներով հաղթահարել, դա ինչ խնդիր է, կարող եք ասել, եւ ինչ որ բան ունենք ձեռքի տակ։ Ասեմ ձեզ այսպես, որ եթե մենք նայենք գինեկոլոգիական հիվանդների շրջանում եւ գինեկոլոգիական հիվանդացության վարակների տեսակետից եւ բորբոքային հիվանդությունների տեսակետից, եթե մենք այդ ասպեկտով նայենք, ապա պետք է ասել, որ սեռական կյանքով ապրող կանանց 25%-ը ունեցել գոնե 1 էպիզոդ ամբողջ կյանքի ընթացքում, 1 էպիզոդ սնկային կոլպիտի, սնկային վարակի, սնկային հիվանդության, մոտ 50%-ը 1-2 եւ մոտ 75%-ը ունեն քրոնիկ կրկնվող, ռեցիդիվող ձևերը։
Եվ ասեմ ձեզ, որ համարյա բոլոր դեղագործական ընկերությունները իրենց հարգող եւ բարձր մակարդակի հետազոտություն եւ դեղորայք արտադրող ընկերությունները իրենք աշխատում են այդ ուղությամբ։ Պետք է ասել, որ այսօր ընդհանրապես ոչ միայն սնկային հիվանդությունների բուժման, այլ ընդհանրապես, եթե մենք ուզում ենք հակաբիոտիկ, հակասնկային, հակապարազիտար բոլոր այդ դեղամիջոցների մասին, ապա մենք այսօր կանգնած ենք մի խնդիրի առաջ, որ հոգնել է պացիենտը օրերով խմել այս կամ այն դեղամիջոցը, օգտագործել ամեն օր մի որևէ քսուկ կամ մի որևէ հակասնկային կամ հակաբակտերիալ ուրեմն մոմիկ եւ հեշտոցային մոմիկ, այսինքն մենք այսօր ամբողջ աշխարհում կանգնած է այդ compliance-ի հարցը, այսինքն երբ որ մենք պետք է ունենանք դեղորայք, որը հարմար է օգտագործման համար, այդ իսկ պատճառով եթե մենք համակարգային դեղորայքի մասին ենք խոսում հակասնկային, ապա մենք այսօր եկել ենք մի դեղորայքին, որը ասենք թե օգտագործվում է օրը 1 անգամ, եթե պետք է կրկնվում է մի քանի օր հետո եւ այլն, իսկ ինչ վերաբերվում է հակասնկային, ասենք հեշտոցային միջոցների, ապա մենք այսօր նույնպես գերադասում ենք օգտագործել հենց այն ուրեմն մոմիկները, այնտեղ կապսուլաները, այն դեղաձևերը, որոնք օգտագործում են 1 անգամ, բայց իրենք շատ էֆեկտիվ են եւ ասենք թե իրենց ազդեցությունը իրենք չեն սահմանափակվում 24 ժամով, այլ ունեն մինչև 1 շաբաթ տևողություն։ Որպես օրինակ ասեմ, այսօր շուկան դա Զալայինի մոմիկն է, հա։ Զալայինը, որ արտադրվում է Էգիս դեղագործականի կողմից, դա այդ մոմիկն է, որը ասեմ ձեզ նույնպես ինչու ունեն ունիվերսալ ուրեմն հատկանիշները, նրանում է, որ նրանք մենք օգտագործում ենք եւ գինեկոլոգիական հիվանդների մոտ եւ հղիների մոտ։ Պետք է ասել, որ եւ նա բավականին էֆեկտիվ է, ասեմ ձեզ, որ առաջնակի բորբոքային պրոցեսի դեպքում 1 մոմիկը բավականին արագ եւ էֆեկտիվ հանում է այդ երևույթները։ Դա իհարկե շատ ուրախալի է, որովհետեւ բոլորս գիտենք, թե սնկային հիվանդությունները ինձ երկարատև տանջող մի բան են, որը ասենց ոնց որ ոչ մի կերպ չի լինում վերացնել, բայց շատ լավ է, որ ձեր փորձը ցույց է տալիս։ Նաև շատ կարևոր հարց է, որ եթե մենք խոսում ենք սնկային հիվանդության մասին զույգի պարագայում, հա, նու այստեղ գիտնականները իրենք տարաձայնություններ կան, չեմ կարող ասեմ 50 թե 49%, մի մասը ասում են, որ սերական ուրեմն զուգի ընկերոջը պետք է բուժել, մյուսը ասում են, չէ, եթե ձեր մոտ ռեցիդիվող կրկնվող ձևերը, նոր այդ դեպքում սերական զուգի ընկերոջը բուժում։ Դա թողնում ենք դիտականին, այնուամենայնիվ, այո, այնտեղ դա եմ ուզում ասեմ, այնուամենայնիվ, ինչով է հարմար այս դեղամիջոցը, որտեվ կա եւ մոմիկներ, որոնք կինն է օգտագործում, նաեւ կա կրեմը, որը մենք հնարավորություն ունենք արդեն զունգընկերոջներ խորհուրդ տալ։ Ժշկե Ռուսուդան, մի զանգել ընդունենք, շատ քիչ ժամանակ ունենք եւ խնդրենք մեր հերոստատողին շատ կարճ հարցը տվեք։ Ալո, բարի ձեզ։ Ես ողջունում եմ հաղորդաշարի եւ ցանկանայի բժշկուն մի հարց դիմել։ Ինչ ենից ներկայացնում տոքսիկ հղիությունը։ Շնորհակալություն։ Ես ինքս հղի եմ 20 շաբաթական եւ միջև այժմ ես տանում եմ այդ տոքսիկ հղիությունը։ Իշքույ, իշքան կարելի է կարճ ասեք։ Կարճ կփորձեմ։ Ուրեմն տոքսիկ հղիությունը դա կենցաղային անվանումն է։ Մենք ունենք տոքսիկոզներ առաջին կեսի եւ երկրորդ կեսի հղիության, այն ինչ որ նշում է տիկինը, դա հավանաբար խոսքը գնում է փսխումների եւ սրտխառնոզների մասին, հղիության դա առաջի տրիմեստրից է գալիս։ Ասեմ ձեզ, սովորաբար առաջի երամսյակով նրանք սահմանափակվում են։ Այնուամենայնիվ, եթե գինը ինչպես դուք նշում եք, հարգելի հերոստատիտը, որ ձեր մոտ արդեն 20 շաբաթական է եւ ձեր մոտ շարունակվում է այդ վիճակը, խորհուրդ եմ տալի դիմել գաստրոէնտերոլոգին, որովհետեւ կարող է պատահի կա ինչ-որ օրգանական հիմք այդ ամենի մեջ, դա կլինի խոլեցիստիտ, դա կլինի գաստրիտ, դա կարող է պատահի, որովհետեւ սովորաբար այդ վիճակները, որոնք կապված են հղիության հետ, առաջին տրիմեստրում իրենք արդեն, բայց ամեն դեպքում եկեք խորհուրդ տանք, թող մանկաբարձ գինեկոլոգի հսկողության տակ էլ լինի, որովհետեւ եթե հղի է, առաջի տեղը մենք դնում ենք։ Անպայման, իհարկե, մանկաբարձ գինեկոլոգ եւ համատեղ գաստրոէնտերոլոգի հետ։ Ժշկե Ռուսուդան, շնորհակալություն, սիրելի բարեկամներ, շատ հետաքրքիր հանդիպում ենք այսօր ունեցանք, շնորհակալություն, ստեցյուն, մի հիվանդացեք։